Հիշողությունները որ պահպեն, այս օրը չէ հերիքի։ Մենք շատ ենք իրար հետ շրջակայել ենք, էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, էլ Հայաստանի մարզերում, էլ Ռուսաստան, Եվրոպա։ Ես շատ եմ հուշել, ու շատ։ Ես ուղղակի ուզում եմ երկու բառ ասեմ ու ամենակարևոր բաներ, որ ես մեր արվեստը, մեր մշակույթը, մշակույթի մարդիկ ընդհանուր, մեր Հայաստանի, մեր երկրի մի ծաղկեփունջ են կազմում, գեղեցիկ ամեն մեկ իր գույնով, իր հոտով, իր գեղեցկությամբ, իր տեսքով։ Ու երբ ամեն անգամ մեկը գնում է մեզանից, այդ ծաղկեփունջը գնալով խեղճանում է, մի կարևոր հոտ էլ է կորում, կարևոր գույն էլ է կորում, ու կարևոր շուք էլ է կորում այդ ծաղկեփունջի մեջ։ Ես ցավակցում եմ շատ իմ ընկերոջ, ես շատ ցավում եմ, որտեղ իսկապես այդ ծաղկեփունջում ինքը իր կարևոր տեղը ուներ, այդ տեղը հիմա չկա, հազար ողորմ իրան։ Մնացած մեր բոլոր արվեստագետները ցանկանում են, որ երբեք այդ ծաղկեփունջը չլքեն։ Մանզարյան, որպես դերասան սխալված չեմ լինի, եթե ասեմ Քոթանջյանին յուրաքանչյուր հայ հա ճանաչում, իսկ որպես մարդ ինչպիսին էր ինք։ Հրաշալի մարդ, լավ արվեստագետը չի կարա վատ մարդ լինի, այդ կարող է միջակ արվեստագետ լինի, վատ լինի, իրան ցույց տալ մարկամ իրում ուրիշի խանգարել, չնայած ես չեմ տեսնում այդպես միջակներ, ինձ թվում է բոլորն էլ լավն են, ամեն մեկ իր գործն անում, բայց լավ արվեստագետը իմ կարծիքով, չգիտեմ, չի կարող վատ մարդ լինի, պետք է լավ լինի, պետք է բարի լինի, պետք է կամեցող լինի, պետք է տա ժողովրդին են ինչ-որ աստված իրան տվել է։ Չին անգամ երբեք հանդիպել, ինչ-որ մտահոգություններով կարողացել խոսել է։ Չէ, իբենք երբեք էս պրոբլեմներ մեր մեջ չի եղել, որ խոսանք, հանդիպել ենք, ասենք տարբեր առիթներում, որ ասենք բոլորը հավաքվել են, բան ինչ-որ բան են նշում, ինչ-որ միջոցառում է, բան տարբեր առիթներով շատ հանդիպել ենք։ Եղեք ջան, ինձ համար դաժամա, հիմա ասեն մի հատ ուրախ բան ասա, 800 ուրախ բան կասեմ, բայց երբ կասա, որ պիտի տխուր բան ասեմ, ոնց որ համլեսուս է պապանցվում, համել սիրտը չի ուզում, որ ուրախ բաները թողած տխուր բաների մասին խոսանք, չեմ ուզում, թող էլ չլինի սենց բաներ, ամենայն դեպս ես չտեսնեմ, որ իմ ընկերներից պակասում են, ես բոլորին էլ շատ սիրում եմ, բոլորին էլ գնահատում ու բոլորն էլ թանգենից համար, չեմ ուզում դատարկվեն մեզանից, թողեն գնան։ Աստված որ տանում էլ է, թե շատ ուշտանի, դա օրինաչափ է, դա կյանքը բնական է, աստծու կամքն է, բայց ինչքան կարա թող ուշտանի, ու որ տանելով, ես այս տարիներին այնքան դաժանություններ ունեցանք, այդ ծաղկեփնջի մեջ էին մեր սկսած են Մարկ Սաղաթելյանից, սկսած մեր Հայկոյից, Արթուր Գրիգորյանից, Ավեն Աբրամյանից, ու անենց մարդիկ գնացին, անենց երևույթներ գնացին, որ անունը տալուց չեմ էլ ուզում իրանց հետ կապված տխուր բան ասա, հազար ողորմի իրանց, ու թող էլ մեր շարքերից ոչ ոք երբեք չհեռանա։